Այսօր միասին մի փորձ կատարենք։ Պատրաստ եք։ Այո։ Կհիշեցնեք ինձ մեր ամբողջ շրջապատը։ Ո՞վ է ստեղծել։ Հիսուսը, Աստված։ Աստված ստեղծել է բնությունը, ձկները, կենդանիները։ Լավ, իսկ մարդուն ո՞վ է ստեղծել։ Աստված։ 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 Իսկ ո՞վ էր առաջին մարդը։ Աստված։ Իսկ առաջի կինը։ Եվան։ Եվան։ Լավ։ Եվ Աստված մարդուն ստեղծեց առանց մեղք, առանց սխալների, բայց մարդիկ մեղք գործեցին, չէ՞։ Եկեք պատկերացնենք, որ էսի մեր մոլորակն է։ Ու այս մոլորակի վրա շատ-շատ մարդիկ են ապրում։ Դուք էլ գրեք, ահա։ Շատ մարդիկ ապրում են այս մոլորակի վրա։ Տեսեք, իրանք մեկը մեկից տարբեր են, չէ՞։ Մարդիկ լինում են սևամորթ, բարձրահասակ, ցածրահասակ, ահա։ Այո։ Բայց այս մարդիկ, որ ապրում են երկրի վրա, հանկարծ սկսեցին սխալներ գործել։ Եվ այդ սխալները կոչվում են մեղք։ Սկսեցին իրար վատ խոսքեր ասել, էլ ինչ։ Սկսեցին հայհոյել, բամբասել, ամենասենց վախացնել։ Կռվել իրար հետ, ճիշտ է, սուտ խոսել, գողանալ։ Հրել, հրել, ավելի ճիշտ։ Ահա։ Ու այդ ամեն ինչը եկեք պատկերացնենք այսպես, որ սև գույնի է, վատն է, ու մարդիկ մտան այդ Ինչ եք անում, մեղքի մեջ։ կեղտոտ։ Այդ աշխարհի, նայեք, մեր մոլորակը ամբողջությամբ մարդիկ մեղք գործեցին, սխալներ գործեցին։ Եվ այս ամենը տեսնելով Աստված որոշեց այս հարցի լուծում տալ։ Գիտեք ինչ արեց։ Ուղարկեց իր սիրելի միակ որդուն, Հիսուսին։ Հիսուսին։ Հիսուսը Աստծո միակ ու սիրելի որդին էր։ Որ մեղք Պատկերացնեք, չէր սա գործել։ Հիսուսն էր։ Եվ Հիսուսը ծնվեց երկրի վրա։ Եվ Հիսուսը ապրում էր մարդկանց մեջ, բայց Հիսուսը մեղք չէր Հիմա գործել Հիսուսը երբեք։ սարի վրա։ Չէ, սարի վրա չի։ Եվ Հիսուսը ապրում էր մարդկանց մեջ, բայց մեղքի մեջ չէր, ինքը երբեք մեղք չէր գործել։ Մարդիկ Հիսուսին ինչ արեցին։ Խաչեցին, որով այդ մեղերով դրեցին իր ձեռքի մեջ։ Ահա, դե եկեք պատկերացնենք Ու Հիսուսին։ ինքը դրա պատճառով Մարդիկ մահացավ։ Հիսուսին խաչեցին եւ դրա պատճառով Ջուրը։ մահացավ։ Տեսնենք ինչ կատարվեց, երբ որ Հիսուսը մահացավ։ Ահա։ Հələ մի հատ նայեք ինչ կատարվեց ջրի հետ։ Ջուրը կորավ եւ Հիսուսը ամբողջովին Ամբողջությամբ հավաքեց։ Իսկ այս մարդիկ, տեսեք, էլ մեղքի մեջ չեն։ Հիսուսը մարդկանց ամբողջ մեղքը հավաքեց իր վրա, վերցրեց իր վրա։ Լավ, Հիսուսն է ամեն ինչ անում։ դե եկեք միասին աղոթենք Հիսուսին ու շնորհակալություն հայտնենք, որ Հիսուսը մեզ համար Պրծավ։ զոհվեց, մահացավ եւ մեր ամբողջ սխալները իր վրա վերցրեց։ Բոլոր հավատացողներին։ Ես կարող եմ աղոթել։ Աղոթի։ Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Քո ամենօրվա հացը այսօր մեզի տուր, մերնի մեր պատկերը, ինչպես կներեմ մեր պարտապանին, մեզ փորձության մի տանիր, հապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, անձս ավիտինց, ամեն։ Ամեն։ Աստված ուղարկեց միակ որդուն, որով հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ամեն։